Արմեն Մարությանի եւ Ալա Վարդանյանի թոռնուհին Անժելան շատ ակտիվ է իր Instagram-յան էջում։ Նա այսօր այնտեղ հարց ու պատասխան էր արել, որի ընթացքում հետևորդները խնդրել էին փոքր տարիքի լուսանկարներ հրապարակել։ Անժելան էլ կիսվել էր տատիկի ու պապիկի հետ լուսանկարներով։ Դերասանական զույգի երիտասարդ տարիքի ընտանեկան ու ջերմ լուսանկարները համացանցում առաջին անգամ են տարածվում։ Առաջարկում ենք դիտել դրանք։ Ներկայացնում ենք նաև մի քանի այլ լուսանկար։